Հայաստանը պատրաստվում է 2250 թուրքական ապրանքներ փոխարինել իրանական ապրանքներով, ինչպես գրել էր իրանական Մեհր գործակալությունը Իրանի առևտրի աջակցման կազմակերպության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել էր, որ Հայաստանը նախատեսել է 2250 անվանում թուրքական ապրանքների ներմուծումը իրանական ապրանքներով փոխարինել, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կես տարով կասեցրել է թուրքական արտադրության ապրանքների ներմուծումը Հայաստան։ Այդ արգելքը ընդունվել է 2020 թվականի հոկտեմբերի 20-ին և ուժի մեջ մտել նույն տարվա դեկտեմբերի 31-ին։ Հայաստանը տարեկան Թուրքիայից ներկրում էր մոտ 268 միլիոն դոլարի ապրանք և արտահանում էր շուրջ 2 միլիոն դոլարի հայկական ապրանք։ 2020 թվականի 8 ամիսների ընթացքում, ըստ ազգային վիճակագրական կոմիտեի, Հայաստանը ներմուծվել 139 միլիոն դոլարի ապրանք Թուրքիայից։ Թուրքիայի արտահանման մեջ Հայաստան ուղղությունը կազմում է մոտ 0.1%, իսկ Հայաստան ապրանքներ ներկրման մեջ թուրքականը կազմում է մոտ 5%։ Արդյունքում թուրքական ապրանքների ներկրման արգելքը Հայաստան Թուրքիայի տնտեսության վրա շատ փոքր հետևանք է ունենալու։ Մինչ օրս Թուրքիայից Հայաստան է ներկրվել բազում անուն ապրանքներ, մթերքից մինչև շինանյութ և տեքստիլ։ Իսկ արտահանում ենք հիմնականում չմշակված կաշի և շատ փոքր քանակությամբ նաև զարդեր։ Նաև Թուրքիայից ևս մեծ քանակությամբ զարդեր ենք ներկրում։ Թուրքական ոսկին կամ զարդերը բավականին մեծ պահանջարկ ունեն նաև մեր ներքին շուկայում։ Արգելքը պարտավորեցնում է 6 ամսով թուրքական վերջնական սպառման ապրանքները Հայաստան չներկրել, այսինքն տարեկան 268 միլիոն դոլարի ներկրվող ապրանքներից մոտ 200 միլիոնը գտնվում է արգելքի տակ։ Թույլատրվում է միայն ներկրել հումք, արտադրության համար անհրաժեշտ որոշակի դետալներ և այլն։ Նպատակն էր չխաթարել հայկական արտադրության գործընթացը։ Բայց արդեն 2021 թվականի հունվարի 1-ից գործող արգելքները որոշակի խնդիրները նաև առաջացրել հումքի ներգրման ժամանակ, քանի որ այն ընկերությունները, որոնք իրականացնում էին Թուրքիայից ապրանքների ներգրում, և նրանք ներկայացություններ ունեին Թուրքիայում, Վրաստանում, և այդ շղթային միջոցով հնարավորություն կար այս կամ այն ապրանքը Թուրքիայից պատվիրել և նրանց բեռնափոխադրման միջոցով բերել հասցնել Հայաստան, կիլոյով մաքսազերծը և այլն, հիմա այդ ընկերությունների մի մասը դադարեցրել են իրենց գործունեությունը։ Ինչ վերաբերում է թուրքականի փոխարինմանը իրանականով, ապա այս պահին ընթանում են նախապատրաստական աշխատանքներ, գործարարները փորձում են գտնել իրենց շուկաները։ Նշեմ, որ բավականին դանդաղ և բարդ պրոցես է այս իրավիճակում, և նկատի ունենալով, որ մեր գործարարները չունեն նաև մեծ փորձառություն Իրանի մատակարարների հետ աշխատելու հարցում, նրանք նոր սովորում են, նոր փորձում են հասկանալ այս գործարար կապերի հնարավորությունները և օգուտները։ Ի դեպ, 2019 թվականի հոկտեմբերից գործում է ԵԱՏՄ Իրան ազատ առևտրի ժամանակավոր համաձայնագիրը, որը թույլ է տալիս շուրջ 300 անուն ապրանքներ Իրանից ներկրել զրոական մաքսատուրքով։ Ստացվում է մոտակա 6 ամիսը լինելու է ոչ թե ապրանքների ներկրման, այլ նոր միջավայրին հարմարվելու շրջան։ Ներկափուլում բանակցություններ են գնում ցիտրուսային, մրգերից մի քանիսի մասնավորապես նարինջի գնի վերաբերյալ, տեքստիլի և այլ մի շարք ապրանքների, որպեսզի գինը հարմարեցվի Հայաստանի շուկային հարմար գներով։ Իրանցի գործարարները գալիս են Հայաստան կամ Հայաստանի գործարաններ փորձում են կապվել իրանցի արտադրողների հետ, որպեսզի գտնել որոշակի մատակարարման շղթաներ, նորնականման տեղեկատվություն են նարինջի դեպքում, կտորի դեպքում, վերջին օրինակ ամիսների ընթացքում բավականին մեծ ծավալներով նարինջի ներկում եղավ նաև Իրանից և կարծում եմ կշարունակվի։ Խնդիրը այն է, որ Իրանի նարինջի գների մասը որոշակի բարձր լինելու հանգամանք կա, այսինքն ավելի բարձր է դրանց գինը առանձին դեպքերում, քան թուրքականը, հիմա փորձում են նաև այդ հանգամանքը հստակեցնել, որը թույլ կտա ամբողջ տարին իրանական նարինջ ներմուծել։ Նաև կտորի դեպքում ևս բավականին լուրջ քննարկումներ կա, բանակցություններ կան, իրանցի գործարարները կարծես թե հետաքրքրված են մտնել Հայաստան, սակայն այստեղ նրանց հետաքրքրությունը քիչ է,
պետք է լինի նաև պետական մակարդակով երաշխիքներ աջակցություն։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն ավելի վաղ հայտարարություններ տարածել, հորդորելով հետայսու ապրանքների առևտրային փաստաթղթերում նշում կատարել ծագման երկրի վերաբերյալ, իսկ հնարավորության դեպքում և մաքսային մարմնի պահանջով ներկայացնել ծագման երկրի հավաստագիր կամ հայտարարագիր։ Հիշեցնենք, որ ներմուծման արգելքը տարածվում է բոլոր երկրներից՝ Թուրքիայից, Վրաստանից և այլ ներառյալ ԵԱՏՄ անդամ երկրներից ներմուծվող թուրքական ծագման նշված ապրանքների վրա։ Լույզ Սարգսյան, Մարի Մանուկյան, Arm News.